Ապրիլ 16, ձեզ հետ է Քրիստինեն։ Նմանվել Քրիստոսին ասել է խորը ցանկությամբ սերտել, ճանաչել և կատարել իր խոսքը։ Ողջույն! Բոլորիդ մաղթում եմ ուրախ ապրիլի 16 և տարվա 16-րդ շաբաթ։ Այս թվերի հետ կապված թույլ տվեք մի հավելում անել։ Եթե խոսքը գնար ոսկե տարեդարձի մասին, ապա այս երկու թվերը՝ 16 և 16, կհռչակեին այդ օրը։ Իսկ ո՞րն է ոսկե տարեդարձը։ Եզակի այս իրադարձությունը մարդու կյանքում տեղի է ունենում միայն մեկ անգամ՝ ոսկե ծննդյան օրը։ Անձը դառնում է նույն տարիքին, ինչ իր ծննդյան օրն է։ Օրինակ, երբ ինչ-որ մեկը ծնվել է սեպտեմբերի 16-ին, ապա իրենց ոսկե տարեդարձի օրում նրանք կդառնան 16 տարեկան։ Այսքանը որպես հավելում։ Իսկ հիմա շարունակենք։ Այս շաբաթ Ղուկաս 9:23-ից 24 համարն ենք սովորում անգիր, դրա համար երեք անգամ եկեք կարդանք։ Եվ նա բոլորին ասում էր. «Եթե մեկն ուզում է իմ հետևից գալ, թող նա իր անձն ուրանա, ամեն օր իր խաչն առնի ու իմ հետևից գա, որովհետև ով ցանկանա իր անձը փրկել, այն կկորցնի, իսկ ով ինձ համար իր անձը կորցնի, նա այն կփրկի»։ Այժմ դուք կարդացեք և ես կլռեմ։ Եվ հիմա կարդանք երրորդ անգամ միասին։ Ղուկաս 9:23-ից 24 համարներ։ Եվ նա բոլորին ասում էր. «Եթե մեկն ուզում է իմ հետևից գալ, թող նա իր անձն ուրանա, ամեն օր իր խաչն առնի ու իմ հետևից գա, որովհետև ով ցանկանա իր անձը փրկել, այն կկորցնի, իսկ ով ինձ համար իր անձը կորցնի, նա այն կփրկի»։ Այսօրվա Աստվածաշնչից ընթերցվող հատվածները հետևյալներն են. Հին Կտակարան, Հեսու 21:1-ից 22:34, Սաղմոս 46:7-ից 11, Առակաց 14:12-ից 13, Նոր Կտակարան, Ղուկաս 13:1-ից 21։ Մաղթում եմ օրհնյալ և ուրախ օր բոլորիդ, մինչ հաջորդ հանդիպում։